Հայաստանի խորհրդանական պատվիրակությունը ազգային ժողովի փոխնախագահ Սամվել Բալասանյանի գլխավորությամբ 3 աշխատանքային այց է կատարել Թբիլիսի։ Հայկական պատվիրակությանն ընդունել է Վրաստանի խորհրդանի փոխնախագահ Միխայել Մաչավարյան։ Հայաստանի և Վրաստանի խորհրդարանների փոխնախագահների հանդիպում Թբիլիսիում հանդիպման ընթացքում կողմերը պատրաստակամություն են հայտնել ակտիվացնելու միջխորհրդարանական կապերը։ Կարևորվել է հատկապես տնտեսական բլոկին վերաբերող օրենսդրության ներդաշնակության անհրաժեշտությունը։ Սամվել Բալասանյանը իր վրացի գործընկերոջը տեղեկացրել է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ստեղծվել է միջխորհրդարանական կապերի հանձնաժողով։ Միխայել Մաչավարյանին իր հերթին խոստացել է նմանատիպ հանձնաժողով ստեղծելու գաղափարը քննարկել վրաց խորհրդարանի նախագահի հետ, հավելելով, որ չնայած Վրաստանի խորհրդարանը հանձնաժողովների մակարդակով հարաբերություններ չունի որևէ երկրի հետ, այնուամենայնիվ հաշվի առնելով հայ-վրացական ջերմ հարաբերությունները եւ այն խորացնելու անհրաժեշտությունը, կարծիք է հայտնել, որ Վրաստանի խորհրդարանում ևս կստեղծվի նմանատիպ հանձնաժողով։